կատարվել է, իսկ վայրը այդպես է կոչվել, երազանքի վայր։ Եթե ցանկություն ունեն, կարող են կանգնել, այդ էներգիան մարդկա, որ իրանք են զգացել, ինձ էլ էներգիա։ Ոն ներքևը չկա, մենա վերևից։ Հա, վերևից պիտի ուղղակի առաջարկում ենք, եթե կուզեն կվերցնեն, եթե չէ։ Ոչինչ, կարող եք։ Ինչպես։ Ստեղ։ Ես եմ ճիշտ ասած։ Չէ, մարդկա այդ խաղաղություն, այդ